Հունաստանի մի շարք շրջաններում մոլեգնած կրակ արդեն մի քանի օր է չեն կարողանում մարել հրշեջներն ու կամավորները։ Հիմա պայքարում են, որ կրակը կուլ չտա Ագյոս Սոտիրաս գյուղը։ Բնակավայրը գրեթե կպած է մայրաքաղաք Աթենքին։ Հրդեհը մեծ վնասներ է հասցնում Ատիկայի շրջանին։ Այնտեղ կրակը փորձում են հանգցնել ավելի քան 200 հրշեջներ։ Կրակի գոտիներից հազարավոր բնակիչներ տարհանվել են։ Անտարային հրդեհներ են նաև Լակոնիայում և Ռոդոս կղզում։ Հունաստան հրշեջօդանավեր են ուղարկել Ֆրանսիան և Իտալիան։ Սաստիկ շոքը, սակայն, դեռ չի նահանջում։ Հունաստանում ջերմաստիճանը բարձրանալու է մինչև 45 աստիճան։